Հարցս ուղղում եմ ձեզ, պարոն վարչապետ, դուք այսօր շատ հանգամանալից ելույթ ունեցաք, ասեցիք այս 8 տարիների ընթացքում ինչ հսկայական աշխատանք է կատարվել, որտեղ բոլոր ոլորտները քանդված են եղել, անգամներ ավելի քիչ աշխատավարձներ են ստացել, հիմա մի նոր փուլ ենք մտնում, որտեղ 5000 կիլոմետր ասֆալտ է արվել, մենք ունենք երկու ծախսային մաս, ունենք մեկը պարտադիր ծախսերն են, դրանք դուք մինչև անգամ դեմոգրաֆիկ խնդիրների համար եք ծախսեր անում, անապահով ընտանիքներն են, թոշակներն են, մյուսն են։ Եվ ունենք ծախսային մաս, որը որ պետք է գեներացնի։ Դուք ձեր ելույթում ասացիք, որ սուբսիդավորել եք եւ IT ոլորտներին եւ մնացած գյուղատնտեսական եւ մնացած այլ արդյունաբերական ձեռնարկությունների, որոնք որ սկսել են արդեն գեներացնել։ Նախ կուզեմ ասեք դուք 6 ամիս հետո, այսօր այս տարվա կեսից հետո ինչ կարգի ոլորտներ եք նախատեսում եւս գեներացնելու, որպեսզի մենք պատկերացնենք, մենք ապագա 2-3 տարում ինչ կարգի տնտեսություն ենք ունենալու։ Օրինակ վերցնենք արևային պանելները, եթե մենք կուտակիչներ սկսենք օգնել քաղաքացիներին, որտեղ 1200 մեգավատի չափ մենք արևային էլեկտրաէներգիա ունենք, որը որ բալանսավորված չենք կարողանում օգտագործել։ Մյուսը ջրամբարներն են, որոնք որ եթե պետությունը աջակցում է, մենք 2-3 տարի հետո սկսելու ենք արդեն բերք ունենալ։ Կուզենամ այն, որը որ բերելու է Հայաստանին մի ուրիշ հարթակի, կուզենամ դրանց մասին որոշակի տեղեկություն հայտնեք։ Շնորհակալություն։ Արդյունք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Սոքիասյան հարցի համար։ Նախ ջրային ոլորտի հետ կապված խնդիրները լինելու են առաջիկա հանգամյակի մեր 5 առաջնահերթությունների շարքում։ Դրա մեջ մտնում են ջրամբարների կառուցումը, մենք այո, կարելի ասել նաև ջրաֆիկացումը, որովհետև նաև հանրապետությունում այդպիսի բնակավար չկա, որ ջրի հետ կապված խնդիրներ չունենա։ Եվ մենք բոլոր տեղերում ունենք խնդիր եւ ոռոգման ջրի հետ կապված եւ խմելու ջրի հետ կապված լավ լուրն այն է, որ մեր լեռնաշխարհում, մեր երկրի լեռներում բավարար չափով ջրաքանակ ձևավորվում է, մեր խնդիրը ճիշտ կառավարելն է եւ ճիշտ տեղ հասցնելն է, եւ մենք այդ ուղղությամբ անելու ենք շատ կոնկրետ քայլեր եւ մենք շատ կենտրոնացած ենք լինելու այդ խնդրի լուծման վրա եւ լինելու է մեր բացարձակ առաջնահերթություններից։ Ինչ վերաբերում է սուբսիդիաներին, տեսեք, մենք որդեգրել ենք քաղաքականություն, որ մենք մի էֆեկտանոց որոշումներ չենք կայացնում։ Մեր կայացրած որոշումները պետք է լինեն առնվազն 2 եւ ավելի էֆեկտով։ Հիմա նույն թոշակների բարձրացումը մենք զուգորդում ենք անկանխիկ առևտրի ծավալների մեծացման եւ անկանխիկ առևտրիչ հետ վերադարձի հետ։ Սա գործիք է, որով մենք մեր սիրելի թոշակառուներին խնդրում ենք եւ համ իրեն ձեռնտու, համ էլ նրանք ստվերի կրճատմանը նպաստում են եւ սա նույնպես շատ կարեւոր տնտեսական գործոն է։ Մենք ընդհանրապես այս տարվանից համընդհանուր հետվճարի համակարգներ դնեցինք բոլոր նրանց, ովքեր առքա քարտերով են առևտուր անում եւ քաղաքակիրթ առևտուրը եւ դրամաշրջանառությունը ցանկացած երկրում դրամաշրջանառության կարևոր պայման է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ երբ որ մի շատ կարևոր առևտրային ցանց մուտք էր գործել Հայաստանի Հանրապետություն, հեղափոխության ժամանակ այդ ցանցը փակվելու եզրին էր, որովհետեւ ինքը իր ստանդարտներին համապատասխան առևտուրը անում էր լրիվ քաղաքակիրթ ձևով, իսկ բոլոր մրցակիցները ստվերում էին։ Հեղափոխությունից հետո մենք եկանք, հիմա տեսեք հանրապետությունում այդ ցանցը քանի տեղ ունի բացված նոր խանութներ։ Այսինքն սրանք էլ էֆեկտներ են, որոնց մասին, ես դրա համար եմ ասում, ժամանակը իրականում կարա չի հետիքի, որ մենք ժամերով կարող ենք խոսել ձեռքբերումների մասին։ Բայց նաև այն, ինչ որ ոմանք փորձում են ներկայացնել որպես կորուստ, ես ուղիղ ասում եմ եւ ես ուրախ եմ, որ մենք եկել այդ կետին են հասել, դա էլ ճանապարհ է զոհողությունների, այո, մենք գնացել ենք եւ հասել ենք այս կետին, որտեղ մենք առավել վստահ ենք մեր երկրի
հեռանկարի վերաբերյալ։ Մենք վստահ ենք մեր երկրի հեռանկարի վերաբերյալ։ Տնտեսական մոդելների մասով նաև ես առաջիկայում մի ամբողջական ֆորմատով մեր նախընտրական ծրագիրը կներկայացնեմ, որտեղ անդրադարձ կա բոլոր ոլորտներին։ Արձագանք։ Պարոն վարչապետ, օրինակ վերցնենք բժշկական ապահովագրությունը, այդքան մեծ գումար է գնում բժշկական ձեռնարկություններին։ Այդ նշանակում է մենք ապագա 3 տարվա մեջ աշխարհի լավագույն բժշկական սարքավորումներով հագեցած երկիր ենք լինելու, դա շատ ահռելի գումար է ծախսում։ Եթե ջրամբարները կառուցվելու մեր արդեն գյուղատնտեսական հողատարածքները շատ են։ Եթե մենք կուտակիչների վրա գումարներ ենք ծախսելու էներգետիկայում քաղաքացիները, որոնք որ օրինակ գումարներ են ծախսում էլեկտրաէներգիայի, ինչ որ մի մասը չեն ծախսելու, որովհետև այդ սարքավորումները նրանց օգնելու են։ Կուզենանք, որ այդ ձեր ծրագրի մեջ այդ ամեն ինչը ավելի հանգամանալից ներկայացված լինի, եթե այլ բան ունեք ավելացնելու, շնորհակալություն։ Տեսեք, հիմա առողջության ապահովագրության ներդրման առաջին էֆեկտներից մեկն է նա, որ այսօր Հայաստան սկսել են ներկրվել վիրահատող ռոբոտներ, որոնք առողջապահական գերժամանակակից տեխնոլոգիաներն են, որովհետև մարդիկ վստահ են, որ այդ ներդրված գումար հետ են բերում, էլ չեմ ասում, որ այդ սարքավորումները ձեռք են բերում լիզինգի մեր ծրագրի աջակցությամբ։ Այսինքն, իհարկե, մենք լիզինգի ծրագիրը նաև հիմա չգիտեմ, ընկերությունն ինքն է ընտրում այդ ծրագրից օգտվի թե չէ, բայց չօգտվելու ոչ մի պատճառ չունի։ Եվ նաև էս է պատճառը, որ ես ասում մարդկանց կոչ եմ անում, ասում եմ, դե տեսեք ձեր վճարած հարկերը ոնց են այլ կերպ վերադառնում ձեզ։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է, կուտակիչ կայանների հետ կապված կառավարությունը վերջերս օրենսդրական նախաձեռնություն ընդունեց, չգիտեմ խորհրդարանը հասցրեց քննարկել թե չէ, բայց այո, մենք այդ ուղղությամբ լուրջ փոփոխություններ ենք նախատեսում եւ այսօր իմիջայլոց տեղի ունենում առողջապահության ինդուստրիալիզացիա, գյուղատնտեսության ինդուստրիալիզացիա, սա նշանակում է, որ մեր երկիրը զարգացման նոր մակարդակ է շեմ դրել եւ մենք պետքա օգնենք, որպեսզի մասնավոր հատվածը ավելի վստահ այդ ճանապարհով գա։ Այո։